Համար ես Պարոն Վարդանով շնորհակալ եմ շատ հարցազրույցի մեջ հրավերն ընդունելու համար։ Խոսելու ենք բանակի մասին, բանակի շուրջ սկիզբ առած եւ ծավալվող տարբեր գործընթացների մասին։ Իմաստնավորապես իշխանությունը տարբեր առիթներով խոսում էր, որ բանակում պետք է փոփոխություններ անեն, բարելավումներ առնեն։ Եվ ըստ էության օրեր առաջ Վայոց ձորի մարզում Նիկոլ Փաշինյանը խոսելով նորից անդրադառնալով բանակին ասաց, որ նման գաղափար կա, ծրագիր կա եւ նախատեսում են առաջիկայում կրճատել ժամկետային ծառայության տարիները եւ սահմանել, այսպես ասենք, 5 տարին 1 3 ամսյա ծառայություն։ Սա որքանով է իրատեսական այս մոտեցումը եւ ինչ հետեւանքներ կարող է ունենալ։ Կարծում եմ բանակային անձնակազմի փոքրաթիվ դարձնելը դա մեր բյուջետի ծակ լինելու հետ այլ է կապված։ Մենք փոխում ենք այս պատերազմում, եթե մենք հաղթող դուրս գայինք, փոխտվողներ կճարվեն։ Պարտվողին փող հիմնականում չեն տալի, եթե տալիս են ոչ բարենպաստ տոկոսներով։ Ինչն էս վաճառում, դրանով է բացատրվում։ Ինչ մոդել են ընտրել այդ 5 տարին 1, դա ճիշտ ասած ծիծաղալ էլի հերթական անգամ կարամ ասեմ, որ պարոն վարչապետ փոխեք ձեր խորհրդականներին։ Մարդիկ շաբաթը 1 գալիս են վարժանքների մեր կազմակերպությունում, ոման անումա բացի ամենօրյա երեկոյան պարապմունքներից նաև շաբաթ կիրակի են, ով որ շատ ուշադրչացնում։ Այդ շաբաթ կիրակի ով որ գալիս են, մյուս շաբաթ գալիս են կեսը մոռացած։ Եթե մի շաբաթում մոռանում են կեսը անցածին, բա 5 տարին 1 ինչքան կմոռանան։ Մեր սխալները հերթական անգամ կրկնում ենք ուղղակի ավելի բանի վրա, էլի այնպես զարգացած վիտոկի վրա։ Մարդունակության վրա կազդի մեծ հաշվի։ Միանշանակ, միանշանակ։ Նայեք, մենք երբ որ ռազմատեխնիկա էինք գնում հին, մենք մի սխալ էինք գործում։ Ցանկացած զինտեխնիկա, որ արտադրվում է տարբեր խելքը գլխին երկրներում, գոնե ասենք ռազմական առումով, իրենք մի քանի տասնյակ տարի մոդեռնիզացման, ոնց որ ասած, մեջը բան ադրվում, ռեսուրս ադրվում։ Մենք շատ վաղուց Ռուսաստանից դեռևս երբ որ ախալքալակի դիվիզիան դուրս էր հելնում, սպառազինությունը այնտեղից ստացանք Երևակայի անվճար, ու այդտեղից մինչև Հորդանանից բերված օսաները մենք չսպառազինեցինք, մենք ռեմոնտ արինք, այսպես ասած։ Մենք նույնիսկ չթարմացրեցինք, ուղղակի վերանորոգեցինք։ Ու փաստացի, թե այն հին ժամանակներում տարբեր զենքի տեսակներ գալիս էր ու մնում էր 60-ական կամ 80-ականների զենք, թե 2020 թվականին այն նոր տեսակ, բանը, Տորի հետ զուգահեռ Հորդանանից, որ գնել էինք 70 թվականների զենքեր։ Փաստորեն թողեցինք իրենց 70 թվականներում, չնայած իրենք աշխատեցին։ Ու ասենք շատ ասայի համակարգեր եղելա, որ աշխատել են եւ խոցել են անօթաչու սարքեր։ Ես շատ անգամ նշել եմ Ռաֆոն Շոշի բանում, դիվիզիոնում 22 ԱԹՍ-ը խոցել։ Դա լուրջ դիվա։ Նույնը մարդն է։ Եթե դու մարդուն նորը չես սովորացնում, ընդհանրապես միշտ պատրաստվում ես իրան վերանորոգել գիտելիքների առումով, ասենք 5 տարի 1 կամ 3 տարի 1, նույնիսկ 1 տարի 1 ու իրան կանչում ես ու ինքը ընդամենը վերհիշում այն, ինչ որ անցել է սկզբից, դա այդ ռեմոնտն է, այդ դա սխալ ճանապարհ է։ Մոդեռնիզացիա բառը շատ են սիրում, հնուց գալիս է մոդեռն արվեստը։ Մի հատ նայեք մոդեռն արվեստը ինչքան էր տարբերվում 19-րդ դարի, ասենք իմպրեսիոնիզմից, էլ չեմ ասում 15-16-րդ կամ 17-րդ դարի Ռուբենսներից, ու չգիտեմ, նույնը ցանկացած գործում է։ Եթե դու մոդեռնիզացիա ես անում, մոդեռն ես անում, ինքը պիտի ուրիշ աստիճանի մեջ հայտնվի։ Դե 72-ից տարբերվում է դե 90-ը, խորը մոդեռնիզացիա, ինքը նույն տանկն է, գործարանային խորը մոդեռնիզացիա։ Իսկ եթե դու մարդուն պատրաստվում ես, ուրեմն 1907-1914 թվականի, ասենք,
ռազմագիտությանը ցանոթացնելուց եւ ասենք զենքին տիրապետելու տակտիկա բան այդ սախ մեր մոտ ինչ կա չկա ռուս-ճապոնականում հայտնաբերված սխալները երբ որ իրանք սրանից 110 տարի առաջ պարտվեցին այդ սխալները փորձեցին շտկեն այնել ոչ վերջնական միջև առաջի համաշխարհային սկսվելը թե մարդուն ոնց են վերաբերվում, թե մարդկային զանգվածները ոնց են պատերազմում, այդ ամեն ինչը 1907-1914 թվականի է մեր մոտ։ Ու մենք հիմա գոնը մոդեռնիզացնենք, բանակը, մենք բան ենք անում, ձև ենք գտնում, ոնց օգտագործենք ռուս-ճապոնականի հետևանքով կառուցած ռուսացարական, հետագայում սովետական հետագայում հայկական Ռուսաստանից արտադրված բանակը ոչ թե մոդեռնիզացնում ենք, ոչ թե ինչ-որ նոր բաներ ենք անում, մենք ընդհանրապես 5 գործիքները մտածում ենք ոնց օգտագործենք։ Դա ես կարծում եմ սխալ ճանապարհ է։ Պարոն Վարդանով, խնդրեմ նաև անդրադառնաք այն համատեքստում, որ այս պատերազմից հետո ըստ էության Հայաստան, Ադրբեջան եւ Ղարաբաղ Ադրբեջան սահմանը նաև երկարել է։ Այս առումով, այսպես ասենք, ով է պահելու այդ սահմանը, եթե մենք թիվը կրճատում ենք զինված ուժերում։ Ես կարծում եմ, դա մի քիչ ուրիշ խնդիր է։ Հասկանալի է, որ սահմանը Զոդից մինչև Նռնաձոր, հա, Նյուվադի, կարծեմ, նոր անունը, հայկական տարբերակը Նռնաձոր է։ Դա լրիվ նոր սահման է դառել ու կարա լինի նոր ճակատ, ռազմաճակատ։ Լրիվ ձեռներս ասենք, չգիտես ինչի վրա, ասենք, համոզված լինելով հույսները դրել ենք ռուսների վրա Արցախի պաշտպանության արձում, կամ էլ ըսկի անտարբերել ենք արդեն Արցախի նկատմամբ, մոռանալով, որ քանի կա ամուր Արցախ, Հայաստանը այդ կողմից այդքան վտանգված չի։ Հիմա մենք այդ սահմանին շատ ուշադրություն չենք դարձնում, ինձ թվում է համոզված լինելով, որ ոչ թե պաշտպանություն է իրականացնելու տեղ տեղակայված անձնակազմը, այլ ապահովում։ Դա այդ բանը ախրանայի եւ աբարոնայի տարբերությունն է, այլի։ Ախրանան, այդ պահպանությունը, դա սահմանապահներն են անում։ Իսկ պաշտպանությունը դա զորքն է անում։ Այո։ Փաստորեն երևակայի մտածում են, որ այդ հատվածը սահմանապահ զորքերը քանակը կշատացնեն, ասենց պայմանական թիվ եմ ասում, 3000 հոգով։ Եվ արդյունքում հնարավորություն կստանան, ասենք, այդ սահմանը սահմանապահների վրա դնելով 10000 զորք կրճատել։ Պայմանական թվեր եմ ասում, թող չսխալվեն, էլի մարդիկ։ Հասկանալի։ Երևի է դրա հույսով են, բայց մենք ինչքանով ենք համոզված, որ այդ հայացիացության քարոզը, որ 88 թվականից չի գնացել է, այդ մեր հարևան երկրում, այլ Մերսկասպյան ռեգիոնում այդ քարոզը գնացել է 40-ական, 50-ական թվականներից։ Այդ ժամանակվանից այդ հայացիացությունը, որ սրսկվել է, մոր կաթով են ստացել, արդեն գեներով են ստանում, բան, հայերի նկատմամբ պատելիությունը, Մերսկասպյան ոչ միայն թուրքերը, այլ նաև այնտեղ ապրող ցանկացած ռուսը, հույնը, չգիտեմ, հրեան, բոլորը մի ուրիշ ձևի մեզ ատում են։ Հա, այդ հայացիացությունը թույլ կտա, որ մենք հարևանություն ունենք հակառակորդի հետ եւ կարող ենք արխային թողել սահմանապահ զորքերի վրա։ Ես հասկանում եմ, ասենք, որ այդ հերո գնացող պլանները եւ բանակի կոմպենսացիան հույսները դնում են աշխարազորի վրա, դրա համար այդտենց արագացված աշխարազորի օրենքը ընդունեցին։ Բայց աշխարազորը մի մատն է բռունցք, ես շատ-շատ անգամ դա ասել եմ ու ստիպված եմ լինում նորից կրկնեմ, հույս ունենալով, որ խոսքս կհասնի այն դեմքերին ռազմաքաղաքական էլիտայում, ով որ որոշումներ են կայացնում։ Դա ճիկուտ է, ճիկուտ, հետո չգիտեմ, սահմանապահ զորքեր, հետո բանն է այթում, ռեզերվն է այթում, հետո առաջնահերթ ռեզերվն է այթում, որը հուսանք մեր մոտ բանը լավ պատրաստված է, եւ հետո բանակն այթում, ու եթե ես բռունցքով դու հավաքվես, քեզ հաղթել հնարավոր չի, բայց հույսը դնել ճիկուտի եւ մատնեմատի վրա, այտենց բռունցք չի լինում, կամ մենակ ճիկուտի վրա չի լինում, ոչ մի մարտարվեստ այտենց մատերով չի կրվում, չկա այտենց բան, եթե ցուցամատով էլի մի կերպ կրվում է, նույնիսկ բթով հարվածներ կա,
Բայց ճիկուտով հարված ես չեմ տեսել։ Երևի մենակ ասենք հեքիաթային չինական ֆիլմերում ա դա հնարավոր տեսնել։ Այդ որ լավ պատկերացնեն ինչ բանա պաշտպանական ունակությունները էթնոսի, ազգի, ժողովրդի, ազգաբնակչության սոցիումի։ Մի քիչ երևի այդ պատկերավոր կլինի նաև վերին ացաններում գտնված պաշտոնավարողների համար։ Տեսեք, այդ համատեքստում դուք հենց մեր զրույցի սկզում խորտվեցիք Նիկոլ Փաշինյանին իր խորհրդականներին փոխել։ Բայց մենք տեսանք, որ պատերազմից հետո ըստայության իր գլխավոր խորհրդականին Վաղաշաքարությունյանը Նիկոլ Փաշինյանը նշանակեց պաշտոնության նախարարի պաշտոնում, իսկ մյուսին էլ Աշակ Կարապետյանին գործողեց գլխավոր շտաբ։ Աշակ Կարապետյանի մասին տարբեր էսպես մամուլն է գրում, տարբեր իր գործընկերներն են արտահայտվում, հա, տարբեր բաներ են պատմում դեռ 2016 թվականի պատերազմից։ Եվ ինչքանով, այսինքն, ինչ որ առումով կարող ենք նաև ասել, որ որոշտեղ ձախողված երկուսն էլ եղել են զինվորականներ, հիմա նրանց գործողումը և նշանակումը այսչափ կարևոր պաշտոններում ինչի կարող է բերել։ Չեմ կարծում, որ ձախողված են երկուսն էլ, որովհետև ես որքանով հիշում եմ, Վաղարշակ Հարությունյանի պաշտոնանկությունն ու աստիճանազրկումը եղավ ներքին քաղաքական, ցենց ինչ-որ խաղերի մեջ բանակին ներքաշելու փորձի պատճառով։ Չէ, նկատի ունեմ այս պատերազմում, այս պատերազմի ժամանակ նա գլխավոր խորհրդական էր, խորհրդական էր, խորհրդական, դա նշանակում է խորհրդական, դա չի նշանակում ինչ-որ գործեր անել։ Նա գործող գեներալ չի եղել, գործող ինչ-որ զորամասի կամ վարչության կամ բաժնի պետ չի եղել, նա խորհուրդ էր տալի, իշխանով այն մարդում խորհուրդ է տալի խորհրդականը, էքստրեմալ պայմաններում ի վիճակի այդ խորհուրդները լսել կամ հաշվի առնել, դա ուրիշ խնդիր է, բայց ամենայն դեպս իրենք ձախողված չեն, չի կարելի ասել։ Արշակ Կարապետյանը մի քիչ ուրիշ տարբերակա, ինքը հետախուզության պետն էր 16 թվականին, եւ ես իմ վերաբերմունքը այն ժամանակ եմ դեռ ասել, որ մեր հետախուզությունը 16 թվականին լրիվ անակնկալի էր բերված, դա նշանակում է, որ հետախուզությունը, ոչ թե հետախույզները, հետախույզները իրանց գործը արել են, բայց ամփոփ աշխատանքը իրանց գլխավոր շտաբի և գլխավոր հրամանատարի սեղանին շատ պարզ չի, ասենք, գրված դրվել, և այդ պարզ հասկանալի նույնիսկ Սերժ Սարգսյանին և, ասենք, Յուրի Խաչատուրովին այդ գրությունը պետք է կազմեր Արշակ Կարապետյանը։ Եթե ինքը դա չի կարացել անին, բնականա, ասենք, նշանակում է, որ հետախուզությունը իր գործառույթները լավ չի կատարել, ընդհանուր հետախուզությունը, բայց ինքը լինելով փորձառու զինվորական, դեռևս 16 թվականի վերջեր, թե 17-ին, ես ասեցի, չի կարելի այդպես կադրերով ռազմբրասվացել, մենք հո հիմար չենք այդ թանգանոց կադրը, այդքան փողած ասել պետությունը իրան աճացնելու վրա, ու եկալես դենքցես, չի կարելի, ու շատ ուրախացա, երբ որ իրան, չնայած նաց մի լավ հարաբերությունների մեջ չեմ իրա, բայց շատ ուրախացա, որ իրան վերականգնեցին ծառայության մեջ, եւ ինքը սկսեց պիտանի բանով զբաղվել, հուսանք լավ էր անում այդ գործը, որ ուշադրությունը գրավեց Նիկոլ Փաշինյանին։ Ինչքանով են իրանք հիմա պետական պաշտպանության նախարարությանը եւ ընդհանուր մեր պաշտպանական համակարգին, չեմ կարող ասեմ, որտեղ իրենց աշխատանքը չի երևում։ Իրենց աշխատանքը չի երևում, դե Վաղարշակ Հարությունյանը ինքը ռեֆորմաներ պիտի եթե կատարի, երևի մի քիչ ճիշտ պերսոնա է ռեֆորմաների համար, որովհետև ինքը վաղուց արդեն ծառայությունից դուրս էր, կապերը ինչ-որտեղ թուլացած, հաշվի առնելով մեր ասենց ընդհանուր ծառայության և պետական աշխատանքի մեջ ընդգրկված մարդկանց մեծերին նայելը, շատ-շատ մարդիկ, ուրեմն այսօրվա նախարարի հետ այդքան ջերմ հարաբերություններ չէին պահել, և ինքը ոնց որ ասած այդքան շատ կապող քաղորսանիկական, ու չգիտեմ, ընկերուհի, մորքուրի աղջիկ բան այդ կապերի մեջ այդքան շատ չի թաթախված, կարա ինքը ռեֆորմաներ անի այդ առումով, որովհետև եթե հիշում եք, ֆինանս դժվար հիշեք, Վիգեն Սարգսյանին ես շատ կասկածում էի բան անում, բայց երբ որ ինքը նշանակվեց, ինքը սկսեց ռեֆորմաներ կատարել, և դա ողջունելի էր, որովհետև մեր բանակը հին է,
ինքը պիտի փոխվի, ինքը պիտի մոդեռնիզացվի, ու հիմա մոդեռնիզացիան չպիտի փոխարինվի ռեմոնտով։ Շատ լավ, այդ տեսեք, դուք ասում եք, գուցե ռեֆորմեր կարողանա անել, տարբեր գործոններ նշեցիք, բայց մենք տեսանք, որ անհետ կորածների ծնողները, երբ օրինակ օրը շարունակ բողոքի ակցիա էին անում հենց նույն պաշտպանության նախարարության մոտ, նրանց ընդառաջ գալու և որևէ պատասխան տալու փոխարեն ուղղաթիռով էին անձնակազմին օրինակ տեղափոխում պաշտպանության նախարարության աշխատակիցներին։ Եվ խուսափում են նույնիսկ այդ նրանց հարազատներին, անհետ կորածների հարազատներին կոնկրետ պատասխան տալ և առերեսվել նրանց խնդրին։ Այս դեպքում ո՞նց եք պատկերացնում այդ ռեֆորմները անելու։ Խուսափողական իրենց պահվածք, չէ՞։ Այո, այո։ Ես էլ երևի կխուսափեի, որովհետև այդ ծնողներին շատ լուրջ պատիժ հասնում։ Միևնույն ժամանակ իրանք շատ լավ տղաների ծնողներ են, հասկանում եք։ Լավ, հրաշք, այդ ծնողները արժանի չեն իրանց զավակներին։ Իրոք արժանի չեն։ Ինչու՞։ Որովհետև միջև հիմա ասում են մեր երեխեքը, այն տղեկին են ասում, ովքեր որ պատերազմ են անցել, իրանք երեխա չեն։ Իսկ այս ծնող կոչվածները, այս մամաշ պապաշ եմ ես ասում, իրենք ուզում են այդ որցակներին, այդ որցերին լավ իմաստով, այդ առյուս տղեկին, թեկուս պարտված բանակի, բայց ասենք կռվող տղեկին, նորից իջացնեն իրանց պատգուզնիկ հագցնելու վիճակին։ Իրանց երեխեքը, ինչ երեխա։ Իրանք զավակներ ոչ մի ձևով հասկանալի չի։ Ոչ մի ձևով հասկանալի չի։ Ոչ մի ձևով։ Նույնիսկ եթե անհայտ կորածա, զոհվածա, ինքը իրանց երեխեն չի, ինքը իրանց զավակն է։ Չի կարա այտենց տղամարդը լինել երեխա, նա զավակ է։ Հիմա գիտեք, չէ՞, ծնողները ինչ խաղեր են տալի, որոշ մեր երեխեքը չպիտի Արցախում ծառայեն։ Այո, այսօր էլ ակցիա էր կառավարության շենքի դիմաց։ Դուք պատկերացնում եք այդ ուրկը բերի։ Իմիջալոց բերել է արդեն։ Իջևանի գնդի հրամանատարի և բավականին մեծ թվով Իջևանի գնդի տղաները մեկ հարվածի տակ ընկան, հենց ծնողների, մամաշ պապաշների պատճառով։ Հենց իրենց պատճառով։ Որովհետև իրանք փակել էին զորամասը, և զորամասից չկարողացավ կալոնան դուրս գար երեկոյան, դուրս է եկել առավոտ, որտև արագ իրանց մարտական ընկերներին հասնելու խնդիր կա, ֆրոնտ աճողվում և այլն, ու իրանք լույսով են մտեք հարվաճար, մնացած արդեն հասկանում ենք, ավիացիա չունենք, օդը հակառակորդի ձեռքում է, այդ ծնողներին դատել էր պետք, այ իրանց որ դատվեր, թեկուս հերոս տղաների ասենք ծնողների, այնով որ այդ ակցիային մասնակցել է, զորամասեր փակելու մի քանի դեպք է եղել, և որ իրանց դատեին ու լուրջ դատեին, այդ վաղ սենց բաներ չէր լինի, իմիջալով դա վաղուց է գալու, երբ որ ասենք բանը գեներալները հելնում հայտարարություն էին անում սրանից 12 տարի առաջ, իրենց ընդհանրը ծառայությունից հանում էին, նույն Վաղարշակ Հարությունյանին ծառայությունից հանին և աստիճանա զրկին, այս գեներալներին ուղակի հանեցին, խաղապահները, երբ որ խառնվեցին քաղաքականության մեջ, մի բատալյոն դուրս եկավ, ես բոլորին դատել էր պետք, դատել։ Այ, քանի որ դուք խոսեցիք գեներալներին, ռազմական գործը իմ բարերը կարող է մի քիչ ուրիշ ձև ընկալվի, այսինքն ոնց ուզում են թող ընկալեն, բայց ասածս էտ է, ռազմական գործի մեջ ոչ մեկ, բացի ռազմական գործի վերադասից, երկրի ղեկավարությունից, իրավունք չունի խառնվելու, ոչ ծնողը, ոչ եսիմովը, չգիտեմ, քիչ է մնում բան ստեղծեն, են ոնց որ Ռուսաստանում, Չեչնիայում ամեն ինչ արեցին, որ ռուսական բանակը պարտվի, են մայրերի, սև հակած մայրերի, սենց ինչ-որ կոմիտե կար, չէ, Ռուսաստանում, որ կարելի ասել ծախում էին իրանց երեխեքին, զանգում էին, երկու օր երեխան չի զանգել, զանգում էին, ասում էին իմ տղեն Բամուտա ծառայում, որտեղ կարանք գտնենք, կարողա դուք տեղյակ եք, սրանք է չեչեների հետ կապնված, Բամուտից, ահա, ուրեմն թազա, այսպես ասած, սվեժը միասը պրիբլը, նորակոչիքներ են եկել, եկալում էին ու հեշտությամբ եկալում էին Բամուտը, հսկայական քանակ կոտորելով, չի կարելի տենց բաներ անել, չի կարելի ռազմական գերատեսչությանը խանգարել,
պատերազմող կամ կիսապատերազմող երկրում դա հանցանք է, որը խստագույնս պետք է պատժվի։ Տեսեք, բայց օրինակ այսօր ծնողները դրագրողներ զրույցներում ասում էին, որ վարչապետն իրենց ընդունել է, լսել է բողոքները եւ ասել է, այո, ճիշտ եք ասում, կարող են կառուցողական քննարկել, թե ինչպես կազմակերպել ձեր երեխաների շուտ զորացումը եւ այլ տարբերակներ եւ այլ, այսինքն չի պետական մակարդակով աշխատանք չի տալվում այս ծնողների հետ, հենց ձեր ասած մասով, որպեսզի հասկանան, որ չպետք է միջամտեն այդ համակարգի աշխատանքներին առնվազն։ Ինձ մեկ-մեկ ասում են, դու բանա երևի լավ ծնող չես, որ այդպես բաներս ասում։ Հա, ես լավ ծնող չեմ, որովհետեւ իմ ավակ որդին մեր գումարտակում կռվում էր, իսկ կրծեր որդիս քարվաճառում, օմարում ինձանից 10 կիլոմետր հեռու էր կռվում, ու ես մի անգամ չգնացի տղայիս տեսնելու, որովհետեւ ինքը ինձ ավակն է, իմ երեխեն չի, ինքը որձ է, ինքը այս երկիրը պաշտպանում է։ Ես չպիտի ետամ իրան, որակազրկեմ միջև երեխա վիճակ։ Իսկ պետության, ասենք, այսօրվա ղեկավարությունը ոնց է նայում այդ պրոբլեմներին, որ դաստիարակել է պետք մեր ժողովրդին։ Ի դեպ, համոզված եմ, որ 18-20 թվականին մեր պարտությունները Երզնկայից միջև Սարդարապատ բերած, դա էլի ծնողներով էր, մամաշ-պապաշներով էր, իրանց երեխեքին փախցնելով էր, իսկ որոշ զինվորներ, ասենք, իրանք էին մամաշ-պապաշ, ասում էին, այդանք մեր երեխեն ընդ Երևանում է, այդանք տիրություն անեմ, փախցնեմ, եթե պետք է, ու արդյունքում բացում էր ճակատը, ու իրա բաց թողած տեղից մտնում էր թուրքը և հեշտությամբ հաղթում էր ճակատամարտերում։ Ոնց ասեմ, իրենք շատ լուրջ պրոբլեմների առջև են կանգնած ռազմական առումով, բայց կարևորում են, չգիտես խի, ասենք, ուրիշ խնդիրներ, կարևորում են, չգիտեմ, էկոլոգիան, կարևորում են մշակույթը, այդ սաղ կարևոր է, ոչ մեկ չի ասում ոչ, բայց ռուսերեն բարկա, բիծ-բիժիվու, այ հիմա ողջ մնալու խնդրի հարց է լուծվում, դրանով պիտի զբաղվես, առաջնահերթ շեշտերը դրա վրա պիտի դրվի, բանակի բանը տոկոսայինով պետք է բարձրանա բյուջեն, ոչ թե նվազի։ Հա, ընդհանուր մեր բյուջեն փոքրացել է, ինքը պիտի ասենք համապատասխան տոկոսը, եթե չի բարձրանում, գոնե նույնը մնար, համապատասխան թվայինով իջներ, ասենք, միլիարդ դրամերի մեջ։ Հատկապես որ Ադրբեջանն է հայտարարում, որ ինքը շարունակել է բարձրացնել հատկացումները բյուջետային հենց պաշտպանության ոլորտում։ 20 թվականին, երբ որ բյուջեն կար, մենք հսկայական քանակ զոհվածներ չունեինք, հսկայական քանակ վիրավորներ չունեինք, հսկայական քանակ կորցրած ժիլֆոնդ չունեինք զինվորականների, չունեինք հսկայական քանակ զինտեխնիկայի կորուստ չկա, չունեինք հսկայական քանակ ինժեներական աշխատանքներ կորցրած առաջնագծում։ Այս ամեն ինչը վերականգնել է պետք ու հնարավորինս շուտ։ Ես օրինակ շատ լավ կվերաբերվեմ, չեք պատկերացնում, ծապ տալով կեթամ այն ուղղության վրա, որը հիմա ասենք բան կանեմ, եթե այսօրվա քաղաքական, ասենք, այս մրցավազքին մասնակցող լիդերները, լիդերները ինչ են, չգիտեմ, այն ոնց կլինի, առաջնորդները տարբեր ուղղություններից այնտեղ, եթե ասեն կամավորներով, եթե մենք հրամատներ փորենք խոսքի ջերմուկի ուղղության վրա, այս մյուս քաղաքական ուժը մրցի բանը, եթե մենք զոդից ենք այնտեղ փորում, այն մյուս ուժը հայտարարի, որ բան, կառավարական ուժը, ասենք, հայտարարի, ոնց էր, իմ քայլը կուսակցությունը հայտարարի, որ մեղրի ղափանի կողմն այդում փորում, ամեն տեղ եք այդամ կփորեմ, դա է առաջնահերթը, ոնց կարելի ասենք այս կարևորագույն հարցերը քննարկել եւ առաջ քաշել, եւ այն հարցը, որը որ միգուցե կարևոր չի, բայց քո ողջ մնալն է ապահովում, այդ հարցը գցել միան, հələ բյուջետային էլ կրճատում անել։ Ես ճիշտն ասած, այն երբ որ գեներալները այդ բանը արեցին, իրավաբանորեն, հա, իրանք մաքուր արին, որ չդատվեն։ Մաքուր արին, այո, այո, մաքուր արեցին, որ չդատվեն։ Քաղաքականության մեջ որոդի մտան, որոդի չմտան, այսպես։
Բայց իմ մոտ կասկած կար, որ դա բյուջեի իջացնելու հետ էր կապված, էլի ոչ թե ասենք Տիրան Խաչատրյանի դուրս հանելը, այդի ընդհանրը առիթն էր պատճառը, բյուջեն իջացնելն էր, որովհետև գլխավոր շտաբը գոնե հասկանում էր ինչ խնդիրներ առաջացած եւ երեւի ուրիշ ելք չգտնելով դիմեց դրան, երեւի չէր կարող համոզել ասենք ռազմաքաղաքական մեր էլիտային, որ սա ողջ մնալու չմնալու խնդիր է։ Պարոն Վարդանով, դուք այսպես քաղաքական թեմաներից խոսապում եք, բայց ամեն դեպքում ես մյուս հարցին կընտրեմ անդրադառնակ, տեսեք, պատերազմի ավարտից հետո մենք լսեցինք առաջին անգամ նորանշանակ ԱԳ նախարարի շուրթերից, որ դիվանագիտական ոլորտում չեն պարտվել, պարտվել են ռազմական դաշտում, այլ կերպ ասած բանակն է պարտվել։ Հետագայում այս թեզը այսպես գերիշխող դարձավ հատկապես իշխանական ներկայացուցիչների կողմից եւ օրերս էլ մենք տեսանք, որ ազգային ժողովում խոսելով ԼԼԹՓ օպերացիայի մասին, որի մասին տարբեր այսպես բաներ են հնչում եւ նշվում է, որ ձախողված օպերացիա է, որի արդյունքում հարյուրավոր զոհեր են կունացել, Նիկոլ Փաշինյանն ասաց, որ ինքը ընդամենը այս օպերացիայի ժամանակ մոդերատոր դեր է կատարել եւ առաջարկն արել է գեներալ, հավանությունը տվել է գեներալ եւ իրագործել է նաեւ գեներալ։ Սա ինչ էր, փորձեր պատասխանատվությունից խուսափելու, նորից սլակները դեպի բանակն ուղղելու, թե ինչպես կարելի է մեկնաբանել, եւ այս համատեքստում նաեւ գեներալների լրությունը։ Ոնց է եղել այնտեղ կապչումը։ Միշտ հրամանատարն է մեղավոր, միշտ, համ գլխավոր պատասխանատունը, համ գլխավոր մեղավորը։ Նկատուն եք գլխավոր գերագույն հրամանատարին Նիկոլ Փաշինյանին։ Միանշանակ, հիմա գեներալները, եթե այդ խնդիրը առաջ են քաշել, ինքը կարան ասել ոչ։ Ոչ մեկ իր խոսքը չէր խախտի։ Մեր գումարտակում 10 զոհված կա։ 10-ի ոչ թե պատասխանատուն, 10-ի մեղավորն էլ զոհվելու ես եմ։ Որովհետև ես իրանց հրամանատարն եմ, որովհետև իրանք վստահել են ինձ որպես հրամանատար, եկել են, իսկ ես չեմ կարացել նենց պլանավորեմ, որ միայն, ասենք, այդ վերևից ճնշումներին չենթարկվեի, կորպուսից ճնշումներ կար, արագ-արագ հրամատ փորել է երկրորդ գծում, միշտ գիշերով էինք անում, բայց այդ անգամ այդ ճնշմանը ենթարկվելու Վասիլավ ցերեկն էլ արեք եւ ցերեկը հայտնաբերեցին եւ մինամյոթն է ապսելով, ասենք, իմ 40 տարվա անկերս ավիաբոմբան, որ վերջում ասենք մեր հրամատների վրա անզորությունից թուրքը վերես լցրեց թաղավարտում, էլի իմ մեղավորությունն էր, որովհետև ես մի կեղծ դիրք արել էի, որի վրա մի ռումբա եկավ հնգավ, բայց ես մի դիրքի մոտ չէի արել, պետք է տեղել կեղծ դիրք անել, էլի չնայեն դրան, որ տղերքը հոգնած են, ինչ են, թեկուս մեր քրֆելով պետք է ստիպեի, որ իրանք այդ կեղծ դիրք անեին, կամ ասենք հետ քաշվեին մի հատ, ասենք ապորնի պունկտ անեին, այնտեղ լավ թաքնվելու հնարավորություն ունենային, որ այդ հարվածը գար այդ հրամատին, որը որ թուրքերի քարտեզների, ասենք օթաչուների քարտեզների վրա նշված էր, դա էլ իմ սխալն էր, այդ առաջին մեր գումարտակի զոհվածից մինչև վերջի 3-ի զոհվելը բոլորի պատասխանատուն էլ ու մեղավորն էլ ես եմ, որովհետև ես կար այստեղ սենց մարտը կազմակերպել, ես մի դեպքում կարայի սենց կազմակերպել, այն դեպքում, որ ամենտեղ հնարավոր չի գտնվել։ Գումարտակը, ասենք, այս ռուսական, սովետական, ցարական բանով 1-1.5 կիլոմետր է պահում, լեռնային բանը հաշվի առնելով մինչև 2-2.5, ինչ ճակատ եղել է 7 կիլոմետր, ամենտեղ լինել հնարավոր չէ, բայց մեկը, այնտեղ, որտեղ ես չեմ եղել են իմ որոշումները, եղել են իմ հրամանները։ Այսինքն այս հայտարարությունը քննադատության չի դիմանում, այսպես ասենք։ Այս հայտարարությունը ռազմական գործին եւ զինվորականությանը վարչապետի ծանոթ չլինելու եւ իր խորհրդականների ոչ բարձր կվալիֆիկացիա ունենալու հետևանքը։ Խորհրդականները պիտի ասեն, որ ինքը ուրիշ մարտավարություն ընտրեր խոսակցության, ասենք, թեմա դարձնելով, որովհետեւ այդտեղ ինքը ամենակիչը ցույց է տալի, որ ինքը հրամանատարը չի։ Իսկ ինքը հրամանատարն է։ Մեր մոտ, ասենք, գումարտակում տարբեր ուժեր են եղել։ Ու իրանք իմ մարտական եղբայրներն են, անկախ դրանից իրանք ինչ քաղաքական ուղղվածություն ունեին, անկախ ինչ կրոնին էին պատկանում։
մեր մոտ 50-ական զոհված կա։ Ու ասենք մեծ մասը առաքելական են։ Մեր մոտ կա կարող ասենք հանրապետական կուսակցությունից։ Մեր մոտ կային հեղափոխության պաշտպանները 5 հոգի։ Եկ բոլորն են իմ եղբայրներն են ու ինձ մեղադրել ու ինչ-որ քաղաքական կողմնապահության մեջ դա աբսուրդ է, դա նոնսենս է, էլի։ Ամենակիչը բդի մարդը մի քիչ կաղա ուղեղի աշխատանքի հարցում, որ այդպես բան անի։ Բայց կոնկրետ այս դեպքում, ինչքան է դա քաղաքական դիտվի կամ մեկնաբանվի, գլխավոր հրամանատարը պատերազմական գործողություններում մեր վարչապետն է եւ մեր վարչապետը համապատասխանատուն է, համմեղավորը ցանկացած խոշորամասշտաբ գործողությունների համար։ Ինքը այդ խորհրդականների երևի ազդեցության տակ էր, որ գնացել էր մանր հարցերով էր ավելի կարևոր գտնում զբաղվել, դա այդ ներքնաշորերի բաների հարցը։ Դա շատ մանր հարց է, մանավանդ ծնողները ոնց ուղարկում են։ Դա ելակ ուրիշ բան, այնտեղ վատ բան չի վիտամին տալ, ասենք, դա շատ լավ բան է։ Ես օրինակ, երբ որ նոյեմբերանում էի ծառայում 97 թվականի ձմռանը, գնդի հրամանատարի տեղակալն էի, ամեն ինչ արեցի, որ ասենք կանանչի, որ ինչ որ վիտամինի պես մի բան է, ձմեռը որ բան ալնի, որ ա վիտամինոզից այն վաղ ծնունդը շատ վատն էր, որ ա վիտամինոզից ասենք չտարապեն էլի տղաները, դա լավ բան է, բայց ոչ ուրիշ բաների հաշվին, որը շատ ավելի կարևոր է, քան այդ լավ բանը։ Ինքը էլի եմ ասում, լավ խորհրդականներ չունի ռազմական գործում, ճիշտ կլինի իրենց աշխատավարձից զրկի, թող այդան մի քիչ մտածեն այն անկյունում, հետո հետ գան ասեն կներես շեֆ։ Բայց ամեն դեպքում հնարավորություն ունի չլսելու չէ այդ խորհուրդները։ Բնական է, դե խորհրդականը դա հրամանատար չի, նա խորհուրդ է տալի։ Հա, բայց գիտեք ինչ, խորհրդականը շատ բան կարող անի, եթե իրեն լորի վարհամարում են։ Ես օրինակ չեմ ուզում ասեմ որտեղ, միտե կոնսուլտանտ եմ եղել, շատ կարևոր տեղ։ Ու երբ որ զգացի, որ իմ կոնսուլտացիաները արհամարվում են, ես շատ բացահայտ այն մարդուն, որին շատ սիրում հարգում եմ, ցավոք էս պահին առանցություն, ես էլ չեմ գալի։ Ինքը կես տարի իր վարորդով, այնտեղ ավակ սպաներով, բանով, անընդհատ իմ հեռախոսը ռամբակոծում էր, եւ ասենք նույնիսկ բաժնի պետ եկել էր ինձ պատիեզդի մոտ բռնացրել էր, որ քեզ ուզում են տեսնել։ Եթե ես ասում եմ, ես մտավոր աշխատանք եմ տանում, ասկի դրամը չես է վճարում ու առհամարում ես, արային գոնե դուրս գայ։ Ոնց դուրս եկավ բանը, Հակոբը իր խոսքը հաշվի չէր առնվում ավիացիայի կառուցման մեջ, դուրս եկավ, դա նորմալ է։ Շատ լավ, եւ եթե ամփոփելու լինենք, պարոն Վարդանով, ինչ եզրահանգման կարող ենք գալ, նկատունենալով, որ հետ պատերազմյան վիճակում գտնվող երկիր է, որտեղ պատերազմի այսպես հավանականությունը ամեն րոպե արդիական է եւ ամեն րոպե այդ վտանգը կա։ Ես համոզված եմ, որ պրագմատիզմը կա հաղթարի, ռազմական գործում պրագմատիզմը շատ կարևոր է։ Կարծում եմ այս բաներից հետո տարբեր փորձագետներ կփորձեն էլի, որտեղ իրենց ձայնը հասցնեն մեր վարչապետին, և նա կփոխի իր ռեֆորմաների նկատմամբ նման, ասենք, վերաբերմունքը, որովհետև դա, էլի եմ ասում, դա ռեֆորմաներ չի։ Աշխարազորը անհրաժեշտություն է, միանշանակ, հենց նույն պատերազմական գործողությունները, երբ որ վերսկսվեցին, թաղավարդում, եթե 3 օր չպահեին թաղավարդիները, թաղավարդի աշխարազորը, մենք մի գիշեր ուշացած եկանք, թաղավարդի կեսը չկար։ Բա որ մենք ասենք 4 օր ուշացած գայինք, կարմիր շուկան չէր լինի, չէր լինի Շուշին, որովհետև ծանր տեխնիկան կկարնար ասֆալտով գնար, չէր լինի Ստեփանակերտը, մի գուցե չէր լինի շատ ավելի մեծ, ասենք, հողակտորներ Հայաստանի ձեռի տակ։ Դուստ աշխարազորը միանշանակ պետական աշխատող գործիք է։ Ուղղակի խնդիրը նրա մեջ է, ոնց իրեն մարզես, ոնց ասենք պատրաստություն տեսնես իր ֆիզիկա-տակտիկական, տակտիկական, մարտավարական, ասենք փոքր ստորաբաժանումների, ինժեներական կառույցները ոնց էս դա այդ ամեն ինչը իրանց համար անում, որ իրենք ավելի անխոցելի լինեն բնակավայրերում։ Ոչ պակաս կարևորը, ասենք, ռեզերվը,
ու 5 տարի մեկ ռեզերվին ընդհանեն, ասենք, 1-1 հիշացնելով, որ ինքը մի ժամանակ շատ ստրոյնի տղայա եղե, ու իր պորտը ողնաշարիներ կգտնում, հետո ինչ որ հիմա փորը խանգարում է, որ ինքը զուգարան գնա, նա դա սխալ ճանապարհ է, ռեզերվը պիտի լինի այնքան մարտունակ, որ երբ որ ինքը համալրի, այս հոկտեմբերի ու նոյեմբերի դեպքերն է ցույց տվեցին, որ այնքան մարտունակ պիտի լինի, որ ստորաբաժանումը, հրամանատարը, երբ որ մոբը ստանում է, ինքը մեծ ուրախությամբ այդ համալրումը, երբ որ ինձ համալրելու փորձ արեցին մոբով, ես հրաժարվեցի, եւ ես իմ համալրումը կազմակերպեցի, որը ցավոք սրտի ոչ թե եկավ ամսի 1-ին գիշերը, այլ եկավ ամսի 5-ին ցերեկը, ու չի բացառվում, որ պատերազմը ուրիշ ավարտ ունենար, եթե իմ համալրումը ժամանակին գար, բայց իմ համալրումը ֆոմայականներից կազմված մեր գումարտակի համալրումը առաջացավ այդ խնդիրը այն ժամանակ, երբ որ ես տեսա, որ ինձ ուզում են համալրեն մոբով, անպատրաստ, զենք բռնելը մոռացած, որ կոմից է կրակում ավտոմատը չհիշող, մենակ մեծ-մեծ սեղանային հայրենասիրությունով, ասենք, վարակված հայերով էր, ասենք, համալրված, ես այդ մարդկանց տանեի, այդքան մարդ որտեղ էինք թաղելու, պարապած զինվորն է, որ մեծ շանսեր է ունենում հետ վերադառնալու, միայն պարապած մարդունակ հասկացող ինչ պիտի անի ու ոնց պիտի անի, ու եթե մենք ուզում ենք չկործանվենք, մենք պիտի ունենանք համ պարապած աշխարազոր, համ պարապած ռեզերվ համալրում բանակի համար, ամեն շատ հմուտ ռազմական տեսակետից, մի ուրիշ ձևի, ասենք, ու ռեմբո չէ, բայց պարապած տանջված, ես անգրագետ չեմ, ես գիտեմ, որ սուտկայի մեջ 24 ժամ է, այդ աստիճան անգրագետ չեմ, բայց սուտկեն 30 ժամ պարապած զինվորներով, ասենք, մեր բանակը համալրված, այդ դեպքում դու լինում ես, եթե ոչ հաղթական, դու լինելու ես անպարտելի։ Շատ լավ, շնորհակալ եմ շատ զրույցի համար, պարոն Մարտանյան։ Ես շնորհակալ եմ։